Моя была на собаках. Այսօրվա մեր վլոգը սկսում ենք այսպիսի մեծ ճոխությունից։ Մեզ թույլ ենք տվել դուրս գալ զբոսանքի։ Եվ նաև խանութից մի երկու բան ունենք առնելու։ Այս պերիոդում աշխատում ենք սիթրիկ չօգտվենք, որովհետև մարդաշատ է։ Այս վերևը ավելի փոքր խանութ կա։ Այդտեղից ենք օգտվում։ Դիմակներով ենք արտաշեսնել դա այն դեպքի համար, երբ որ մեր կողքով մարդ կանցնի, իսկ երբ որ այսպես հանգիստ է, շուրջը մարդ չկա, հանում ենք դիմակները։ Ու հաճախ այնպես են մարդիկ նայում, որ քեզ թվում է դու ես ինչ-որ տարօրինակ բան անում, ու դրսում ոչ մի վտանգ չկա, ոչ մի վիրուս չկա, ու դու չգիտեմ ինչու դիմակ ես դրել, բայց իրականում ձեզ եմ խորտ տալիս ուշադրություն մի դարձեք նման հայացքների, իրականում ճիշտը զգուշանալն է միանշանակ։ Կա վիրուս, չկա վիրուս, չափազանցրած է թե չէ, այդ ուրիշ հարց է, բայց զգուշանալը միշտ ճիշտ է ու դրական։ Ես այնքան ուրախ եմ, որ մաքրոտ եմ շնչում, շատ քիչ եմ դա հիմա անում, թեպետ ինձ պետք է մաքրոտ, պետք է փորձել ավելի հաճախ դուրս գալ։ Արտաշեսի մոտ են տարիքն է, որ ինքը հավասար խոսում է, հավասար։ Իսկ եթե հանկարծ դու խոսում ես ու ինքը ուզում է ինչ-որ բան ասի ու դու չես լռում, ինքը հոխորտում է, թե ինչի՞ չեք լռում, բան եմ խոսում։ Ջանը։ Կому это дом? Это մարդիկ են ապրում, բարի։ Դե ասա բարի դիտում բոլորին։ Բարի դիտում։ Բարի դիտում, սուրճ թեյ պատրաստեք եւ սկսենք վլոգը։ Ժողովուրդ, մենք տանջված վերադարձանք եւ այսպիսի համովություն ենք հիմա մեզ թույլ տալու բրթուջների երեկո է հայտարարվում թթու, երշիկ, լոլիկ, վարունգ, մի խոսքով բարի ախորժակ մեզ։ Մեզ մոտ արդեն հաջորդ օրն է, Խորենը վերադարձավ եւ ինձ համար բերել է կլուբնիկա շատ եմ սիրում ու քանի որ այս սեզոնը որ դեռ շատ մրգեր չկան, հա, թար մրգեր։ Կլուբնիկան միակ ամռարն է, ինչ որ հիշացնող հատապտուղն է, դրա համար սիրով ուտում եմ։ Իմիջիայլոց այսօր քույրս փոքրիկ պասիլկա է ուղարկել հեռավոր Երևանից Արտաշեսի համար, քանի որ այս կարանտինի հետ կապված չեն կարողանում հանդիպել։ Արագ ժամանակ գտա, որպեսզի միասին նայենք քրոջս ուղարկած ծանրոցը։ Այստեղ եկեք ձեզ ցույց տամ։ Այս կոշիկները ինքը Արտաշեսի համար առել էր դերևս մարտ ամսին։ Հետո մեջտեղ ընկավ այդ կարանտինը ու այդպես էլ մեզ չհասավ կոշիկները։ Վերջապես հասել է ու ինձ թվում է Արտաշեսի հաքը կլինի Արևան հանգստանում մեր կլինի թե չի լինի։ Դատելով տեսքից կարծում եմ, որ պետք է որ լինի։ Հիմա կփորձարկենք։ Այս սեզոնի մենք Արտաշեսին դեռ ոչ մի բան չենք առել, որովհետև ոչ տնից դուրս են գալիս նորմալ որ գնանք առնենք, ոչ էլ երեխան է ինչ որ տեղ գնում որ շորի կարիք ունենա կամ ինչ որ մի բանի։ Իսկ սեզոնային կոշիկները այս անգամ ապահովել է մորքուրը։ Քանի որ իրավոտը շատ արագ է մեծանում, մենք ամեն կես սեզոնում ենք իրան նոր բարձրան ենք առնում, այսպես ասած։ Եկեք անցնենք հաջորդին։ Հիմա ես մազերս վկա այս ձևի բաներ առել ուրես վերխա կակրազ այս սեզոնը հիմա գալիս է շատ հարմար կլինի և այսպիսի վերխ էլի թվում է Արտաշեսի հաքը շատ լավ կլինի ազատ հանգիստ և այստեղ մի քանի քաղցրավենիք ուղարկել Արտաշեսին, որպեսզի Արտաշեսը ուժման չկա, չէ, որպեսզի Արտաշեսը, այսպես ասած, այդ քաղցրավենիքները ուտի, որովհետև իրան որ ինչ-որ փաթեթ է գալի կամ մի բան են, բոլորը գիտեն մի խոսքով Արտաշեսը կոնֆետների գիժա ու անպայման պետք է իրան ինչ-որ մի բան ուղարկել։ Իմիջիայլոց ամիսներ առաջ ինձ իմ հետևորդուներից մեկը էլի մի քանի բաներ ուղարկել, բայց քանի որ ես այդ ժամանակ վիդեո չէի նկարում, այդ ամեն ինչը ես ցույց չեմ տվել ու այդ էլ այսօր որոշեցի միացնեմ այս վիդեոին միասին ձեզ ցույց տամ։ Մեկը դա այս տեսակ կոշիկ է, որ անկեղծ լինեմ, չեմ էլ փորձել։ Վիզուալ որ նայում եմ, շանս կա որ կլինի, այս սեզոնին կլինի, բայց աշունը միգուցե չլինի, ես հիմա կփորձեմ եւ հետո կասեմ եղավ թե չէ։ Այն որ նոր ձեռքերս հասնում այն իրերին, որ մինչև տաքսիկոս, դաժե հետևորդուներս ուղարկած
կնի դիմակներ, կոսմետիկա, թե սա նոր, ոնց որ վերադառնամ այդ ամեն ինչի։ Ուղարկել էր այսպիսի փոքրիկ մեքենա, Արտաշեսին դեռ չեմ տվել, ես իրան խաղալիքները պահելու սովորություն ունեմ, մաս-մաս եմ տալիս, որպեսզի ինքը չփչացնի ամեն ինչ, ասենք այդ պերիոդում խաղում է, հոգնում է այդ պարտիայից, նոր բաներ եմ տալիս եւ այսպիսի հավես գիրքեր ուղարկել, քաղցրավենիք էլ կար իհարկե հետը, այսպիսի գիրքեր, մենք Արտաշեսի հետ արդեն կսկսենք իրան ներկել, ռասկրասկայա, կարծում եմ Արտաշեսի սիրով կներկի, սրա համար նույնպես շնորհակալ եմ շատ եւ ինչ ասեմ, որոշեցի այսպես երկու բան միացնեմ իրար, որ միանգամից, որտեղ են հետևորդներս ովքեր ժամանակի դուժել են, կոպիտ ասած են պատճառով, որ ես ալիքում չէի նկարում, իրենց նվերները հաճախ դուրս են մնացել ալիքից ու ուզում եմ ինչ-որ մի կերպ դրանք էլ առանքտեղ ներկայացնեմ, որպեսզի իրենց էլ հաճելի լինի։ Արտաշեսի կոշիկները փորձեցինք, երկուսն էլ եղավ, սա պրիտիկ ա եղել, այսինքն մինչև աշուն կարող է փոքրանա, հիմա կհագցնեմ այս մի քանի օրը, իսա կարծում եմ աշունն էլ կկարողանա հագնել, շատ հավանել է։ Լավն են կոշոները։ Ժողովուրդ ջան, մի քիչ առաջ նորից սալատ սարքեցի, նույնիսկ աղցանն է, որը պատրաստել էի նախորդ թե մյուս վլոգում չեմ հիշում արդեն։ Այս անգամ ավելի խոշոր եմ կտրատել, բայց դրանից համ ընդհանրապես չի դուժել, մեկը ինքը շատ համով է։ Հիմա ճաշենք եւ անցնենք մեր մյուս գործերին, իսկ այդ գործերը բավականին շատ են։ Իմ ու Խորենի մոտ գիշերային շատակերության ժամ է, տոմատի հյութ, մի քիչ կծու եւ բրդուճ երշիկով եւ աղցանով։ Ուրիշ բաներ չավելացրեցի։ Կարծում եմ այսքան ինձ արդեն հերիք է չաղանալու համար։ Երեք Խորենը ծիրան էր առել։ Խանութի ճիշտ ասած հարցրեց, ասեց ան ծիրան կա, չգիտեմ, գրածա հայկական բերեմ, չբերեմ, ասեցի լավ, խոր բեր փորձենք։ Փորձեցի մի քիչ դառը համ ուներ, ես ենթադրում եմ, որ երևի պատվաստված է, բայց քանի որ սիրտը շատ էր ուզում, ինձ թվում է մի երկու հատ կարելի է ուտել, ոչինչ չի անի։ Լվացել եմ, շուտով Խորեններ կգա, միասին ինչ-որ բան կնայենք եւ կուտենք, դեմքս ցույց չեմ տալիս, որովհետեւ մի քիչ առաջ եմ արթնացել եւ դեռ շատ խառը վիճակում է տեսքս, չեմ ուզում վախեցնել ձեզ։ Այս քանի օրա գնումները ցույց չեմ տալիս, թեպետ ինչ-որ հետարքիր բաներ գնել ենք, բայց այս ասեցի ցույց տամ Արտաշեսը մի քանի խոզանակ փչացրեց այն պատճառով, որ ինքնուրույն էր լվանում, ձեռքից ընկնում են գետնին, դե ես արդեն դա դեն էի նետում, հիգենիկ չեմ համարում գետնից հետո, թեկուզ եթե աղտահանես մի տեսակ են չի, եվս մեկն են գնել իր համար, սա էլ իմ ու Խորենի համար, միջին կոշտության եմ նախընտրում, շատ փափուկը լավ չի լվանում, ատամները չորն էլ կոպիտ է, վնասում է լնդերի, դա համար միջինը, մեջյումը ամենալավն է։ Colgate-ից եմ միշտ առնում, ավելի թանկ խոզանակներ եմ փորձել, բայց որ ասեմ տարբերություն եմ զգացել, մանավանդ եթե շուչուտ ես փոխում, ավելի ձեռնտու է, մի քիչ մատչելի վերցնես, արագ փոխես, անցնես առաջ։ Կրուասան։ Մի քիչ շատ եմ չարաշահում, չի կարելիները, բայց պետք է ինձ հավաքեմ եւ վերադառնամ ավելի ճիշտ եւ առողջ գրաֆիկի, ուղղակի ոչ մի կերպ դեռ չի ստացվում վերականգնվել, հա։ Կադրում ենք ես ու իմ սիրելի Փոշեկուլը, որը միշտ փչացնում է այն կադրերը։ Արտաշեսը գիշեր լավ չէր կնել ու մի քիչ առաջ իրան քնացրեցի։ Ցերեկային քուն դա լինում է տարի մի անգամ, Արտաշեսը սովորաբար ցերեկները չի քնում։ Խորենը զբաղված է իր թեզի աշխատանքներով, գրեթե ավարտել է, շուտով համալսարանը կավարտի։ Եվ ես էլ նստած էի խոհանոցում, որևէ գործ անելու ցանկություն չունեի, մտածեցի միացնեմ մի քիչ իրար հետ խոսենք, չգիտեմ, ինչից կխոսենք, դա ցույց կտա, ես ընդհանրապես մի քիչ տեսակով բլբլան եմ, խոսելու համար միշտ թեմա կգտնեմ, դրա համար ուզեցի մի քիչ զրուցենք, որովհետև սովորաբար այս օրերի ընթացքում առօրյաս ակտիվ չի, այնպես չի, որ շատ բաներ է կատարվում, միշտ իմ առօրյան շատ ակտիվ չի եղել, ովքեր ինձ հետևում են կհիշեն, այն մարդկանցից չեմ, որ հաճախ են գնում
չգիտեմ, հանդիպումների, զվարճանքի վայրեր, խրախճանքներ, շոփինգներ, այդ տեսակը չեմ եւ բնականաբար շատերին գուցե նաեւ դա ձանձրացնում է, միապաղաղ է դարձնում ալիքը, չգիտեմ։ Ամեն դեպքում ունեմ ինչ որ ունեմ, այս պերիոդում մանավանդ այս կարանտինի հետ կապված եւ իմ վիճակի հետ կապված նույնիսկ դուրս գալը ինձ համար ճոխություն է, որը կարողանում եմ թույլ տալ մենակ գիշերները։ Եվ բոլորը արդեն տանն են լինում ու դրսում գտնվել այդքան էլ վտանգավոր չի։ Մաֆիան դուրս է գալիս, որցի ես Խորենը եւ Արտաշեսը գնում ենք խանութ կամ մի քիչ ոստում ենք, հա, մեր շենքերի բակերում։ Մեկ-մեկ մտածում եմ, հուսալքության մեջ եմ ընկնում այս վիրուսի հետ կապված։ Տարբեր վարկածներ եմ նայում, տարբեր հաղորդումներ եմ նայել, տարբեր վերլուծություններ լսել են մասին, որ բավականին երկար է տևելու, ըստ որոշ կարծիքների մինչև 5 տարի, ըստ որոշ կարծիքների սա դեռ միայն սկիզբն է, հետո ավելի վատ է ամեն ինչ լինելու, տարբեր ուրիշ վիրուսներ եւ այլն, ըստ մեկ այլ կարծիքի մինչև աշուն, ըստ մեկ այլ կարծիքի մինչև գարուն եւ այդպես ընկնում ենք շփոթության մեջ ու տխրում ենք։ Ես օրինակ շատ եմ տխրում ու հիմա շատ եմ գնահատում այն ինչ որ ունենք։ Շատ եմ գնահատում ու իսկապես երբ որ մենք կորցնում ենք ամենապրիմիտիվը ինչ կարող ենք անել, դուրս գալ զբոսնել, գնալ խանութ, գնալ էս անել, գնալ զգում ենք թե ինչքան կարևոր էր դա մեզ համար։ Տարական բան, օրինակ ուզում եմ գնալ հագուստ առնել, բայց չեմ կարող, որովհետև հագուստի խանութից հեռու է, ես վիճակի չեմ, հետո հագուստի վախենում եմ խանութներում, այդպես մարդաշատ է լինում։ Մի խոսքով ամեն ինչ սահմանափակվել է ու ներողություն եմ խնդրում աղմուկի համար, ուղղակի պատուհան չեմ կարող փակել, շոկ է շատ ինձ, վատ եմ զգում շոկից։ Չգիտեմ, օրինակ դուք ինչ կարծիք ունեք այս ամեն ինչի մասին։ Շատերը կարծում են, որ ամեն ինչ սարքած է, որ անկեղծ լինեմ, ես էլ նման բաներ ունեմ, հա, որ ոչ թե սարքած է, ոչ թե չեմ հավատում, որ աշխարհում այդքան 100,000-ավոր մարդիկ են մահացել վիրուսից կամ միլիոնավոր մարդիկ են վարակվել վիրուսով, ոչ թե դրան չեմ հավատում, այլ կարծում եմ, որ ինչ որ ուռճացված են տվյալները եւ կարծում եմ, որ չգիտեմ, ինձ թվում է, որ ինչ որ հատուկ պլան է սա։ Ես ի սկզբանե այդ կարծիքին եմ եղել, որ ինչ որ մեկին պետք է որ մարդիկ մահանան։ Այնքան ցավում եմ դրա համար։ Ես այնքան կուզեմ, որ սխալ լինի, սուտ լինի ու այդ ամեն ինչը մտածածին լինի, այդպիսի բան չլինի, բայց ներքին ձայնս ինձ հուշում է, որ կարծես հատուկ մշակված ծրագիր լինի, մի քանի տարին մեկ մարդկանց թիվը պակասացնելու համար ինչ-որ նոր բան մտածեմ, որ մարդիկ մահանան։ Ու հիմնականում, եթե նկատել եք, խեղճ ծերերն են լինում թիրախային գոտում։ Այնպեսի տպավորություն, որ աշխարհի մարդկային ֆոնդը, հա, երիտասարդ պահելու համար ծերերից ազատվում են ու այնքան խղճահարվում են, որովհետև այդ ծերերը մեր տատիկներն ու պապիկները, մեր մայրերը, հայրերն են։ Տխուր է շատ։ Ու մեկ-մեկ երբ որ խորանում եմ, ասում եմ, երբ պետք է այս ամեն ինչը անցնի, այսպես դեպրեսիայի մեջ եմ ընկնում, ասում եմ, նույնիսկ պետք է տարիներով տևի, դիմակով պիտի հարազատների չես կարողանում տեսնել, չես կարողանում հանգիստ դուրս գալ, կյանքը կատվածահար է եղել, շատ եմ տխրում, շատ։ Ու շատ եմ կարդում YouTube-ում կարծիքներ, որ ուռճացված են տվյալները, որ իրականում այդքան վարակված մարդ չկա։ Չեմ կարող ասել, այսինքն եթե փաստեր չունեմ, չեմ կարող պնդել կամ հերքել այս կամ այն տեսությունը, բայց որ դրա մեջ կարող է լինել ճշմարտություն, դա էլ չեմ բացառում։ Շատ տխուր է իրականում պատկերը։ Ու մտքով կանցներ նոր տարին նշելուց, ով կմտածեր, որ այդ վիրուսը պետքա գա, պետքա տարածվի, բոլորիս կյանքը խեղաթյուրի, ոչ մեկս չենք մտածի։ 2020 թիվը համարվում է շրջադարձային տարի, նահանջ տարի է այս թիվը, ու ինքը շրջադարձային է, ինչ որ պատասխաններ տալու, ինչ որ դժվար ճանապարհ անցնելու տարի է համարվում։ Լուսիա Հակոբյանին է երբ լսում, դեպ շատերը նրան գուշակ են ասում, բայց Ջորջ ջան, գուշակությունը եւ աստղագիտությունը դրանք տարբեր բաներ են։ Աստղագիտությունը իսկապես ձգները ոնց են կռվում իրար հետ, մենակ տեսնեք։ Աստղագիտությունը շատ
խորը գիտություն է եւ իսկապես եթե մարդը լավ աստղագետ է, նա շատ բան կարող է տեսնել աստղերի օգնությամբ, իսկ գուշակների մեջ շատ հաճախ հանդիպում ենք շարլատանների, ովքեր ոչ մի նմանատիպ հատկություն չունեն, բայց մարդկանց խաբում են, մարդկանց ցավոտ տեղերին են խփում եւ այդպեսով գումար են աշխատում։ Իհարկե կան նաեւ իսկապես մարդիկ, հա, օրինակ Վանգան եւ չգիտեմ, էլի շատերը կան, իսկ այն անուններ չեմ ուզում տալ, որոնք իսկապես օժտված են եղել այդ դառով, շնորհով։ Ամեն դեպքում Լուսիա Հակոբյանը որ լսում էի, ինքն էր ասում, որ այս տարին պատասխաններ տալու ինչ-որ հաղթահարման տարի է ու եթե հաղթահարես այս տարի, եթե դժվարությունների միջով կարողանաս պատվով անցնել, հետո հատուցվելու է քեզ այդ ամեն ինչը ու ավելի դրական է փոխվելու կյանքը։ Տեսնենք առաջ Աստված, ես միայն աղոթում եմ, որ շուտ անցնես ամեն ինչը, որ վերադառնանք մեր կյանքին, որ նորմալ կարողանանք առաջվա պես դուրս գալ տնից, առաջ մեկ բողոքում է, ինչ միապաղաղ առօրյաս, չեմ կարողանում ես, իսկ հիմա հասկանում եմ, որ այ հիմա է միապաղաղ, տարական դուրս գալ եւ ման գալը, այգի գնալը արդեն իսկ պարգև է Աստծո կողմից, չգիտեմ, այս թեման ինձ թվում է շատ արդիական է մեր օրերում, բոլորիս է, որովհետեւ եթե ապրում ես սոցիումի մեջ, չի կարող քեզ չդիպչել այն խնդիրները, որոնք սոցիումում են, հա, իսկ այս դեպքում թիվ 1 խնդիրը աշխարհում ամբողջ, ոչ միայն Հայաստան, դա վիրուսն է։ Հուսանք, որ ամեն ինչ շուտ կանցնի ու մենք, մեր երեխաները, մեր ծնողները կապրենք մեր առաջվա կյանքով խաղաղ եւ հուսամ, որ երբեք նման վիրուսներ չեն լինի։ Իսկ հիմա մեկը ինձ ասեք, Աննա ջան, մեր կաստեղից գնա լվամաններդ եւ ուտելու բան պատրաստիր։ Ասեցիք, բայց միևնույնն է չեմ ուզում գնա։ Բայց ինքան ծույլ եմ, ասում են, եթե ծույլ է շատ լինում, աղջիկ երեխա ես ունենում, բայց չգիտեմ, ինչքանով է դա ճիշտ։ Շատ եք YouTube-ում միջարկայից գրում աղջիկա տղա է, ոմանք կարծում են, որ աղջիկա, ոմանք իստային, որ տղա է, իմ ներքին ձայնի եթե լսեմ, ես կարծում եմ տղա է երեխան, այդպես եմ զգում, բայց իհարկե կոնկրետ, ավելի կոնկրետ կարող է ասել միայն բժշկուհին, երբ որ գնամ, մոտ մի շաբաթից պիտի իր մոտ այցի գնամ եւ հուսամ կկարողանա երեխայի սերը ասել։ Նախորդ անգամ երբ գնացի, երեխան մի փոքր այնպիսի դիրքում էր, որ չկարողացավ սերը տեսնել եւ այս անգամ հուսով եմ, որ կկարողանա տեսնել։ Եվ այստես հետ իհարկե կկիսվեմ դրանով։ Ես համաններս թոշնել են, պետք է թափեմ, բայց էլի ալարում եմ։ Ով ալարի ոչ դալարի, այստեղից հետևություն, եթե չեմ ուզում չորանամ եւ ուզում եմ դալարեմ, պետք է հաղթահարեմ իմ ալարկոտություն։ Լավ, ինչ պատրաստեմ, էդ էլ մտածեմ ու վեր կենամ։ Ինձ թվում է սուպեր աշած սիրտ ես ուզում ու մանավանդ մակարոնով սուպ։ Ուրեմն որ տաքսիկոզից նոր է դուրս եկել, մի հատ սուպիկ սարքեցի, ինչ որ բանջարեղենով ու մակարոնով, հա։ Այդ ինչ համով էր եղել, երևի իմ կյանքի ամենահամով սուպն էր դա, անկեղծ եմ ասում, այն որ ես ու Խորենը մի վայրկյանում վերացրեցինք այդ սուպը, հետո նորից սարքեցի ու նորից նույն ձև մենք իրան շատ առոք-փառոք կերանք վերջացավ։ Հիմա ուզում եմ երրորդ անգամ էլ սարքել, բայց բիբար չունեմ, վերջին բիբարս 3 աղցանի մեջ գցեցի, այսօր խանութ երևի թե չեն գնալու, տեսնեմ, գուցե առանց բիբարի սարքեմ, գուցե սպասեմ մեկ վաղ անեմ, իսկ այսօր աշխատում եմ այնպես սնվել, որ ամեն օր բաղկացած լինի ածխաջրերից ծանր, հա, այսինքն լոբազգիներ, ինչ-որ ոսպ, գրեչկա, էսեն, եւ հետը նաեւ բանջարեղեն, միրգ, փորձում եմ, բայց պետք է նաեւ վերանայեմ սննդակարգս, որովհետեւ քաղցրը չարաշահում եմ, ոչ թե քաղցրը, այնպես չի, շոկոլադներ չեմ ուտում ընդհանրապես, քաղցր ասելով նկատում եմ պաղպաղակը, ինչ որ խմորային բաներ ասելով կրուասան եմ ուտում եւ այլ ինչ եմ, մեկ է արևածաղիկն եմ շատ չարաշահում, արևածաղիկ խնդրել եմ, որ էլ Խորենը չգնի, պաղպաղակ նույնպես խնդրել եմ, որ էլ չգնի, չգիտեմ ինչքանով կպահեմ իմ խոսքը, բայց նման պլաններ կա, ուզում եմ, երբ որ մրգի սեզոնը բացվի, հա այն լավ մրգերը ինձ ավելի հեշտ կլինի,
Հիմա մի քիչ դժվար է, որովհետև էլ եմ ասում, դեպրեսիվ վիճակը մի տեսակ ոչ մի բան չես ուզում անես։ Ուտելիքը դարձել է ուրախություն, որ տանը համով բան կա, այդ ոնց որ ժամանց լինի, բայց իհարկե այդպես պետք չի լինի։ Այ գնացի մի խոսքով, այնքան խոսացի ժողովուրդ ջան, այնքան խոսացի հեռախոսս ընկավ։ Չգիտեմ, շատերը սիրում են, երբ որ ես այդպես շատ խոսում եմ, շատերը չեն սիրում, դե ովքեր չեն սիրում, կարծում եմ առաջ տվեցին այս պահը։ Երևի թե էլի մի քանի դեպա կնկարեմ նոր վլոգը կտեղադրեմ, բայց եթե չնկարեմ, ուրեմն այսքանով կավարտվի վլոգը։ Ամեն դեպքում շատ շնորհակալ եմ ձեզնից ամեն ինչի համար։ Ամեն վիդեոյում ասում եմ դա։ Ու ամեն վիդեոյում անկեղծ եմ ասում, այսինքն անգիր արած տեքստ չի, որ ամեն վիդեոյի վերջում ասում եմ շնորհակալ եմ բոլորիցը, ձեր լայքերի համար, ձեր գրանցումների, իսկապես այդպես է։ Եթե դուք չլինեք, իմ ալիքը չի լինի։ Այսինքն պահանջարկն է ծնում առաջարկ։ Եթե դուք չցանկանաք դիտել իմ ալիքը, ես ինչ ուզում եմ անեմ, ինչքան լավ ուզում եմ լինեմ, մեկ է, ում է պետք դա։ Դրա համար միշտ պետք է ձեզ շնորհակալ լինեմ ու ես ձեզ շատ գնահատում եմ։ Ուզում եմ, որ իմանաք դա։ Դուք ինձ համար շատ կարևոր եք, իմ կյանքի մի մասնիկն եք դարձել, առանց որի ինչ-որ մի բան իմ կյանքում դատարկ է։ Իսկ դա շատ մեծ բանի մասին է խոսում ու գիտեմ, որ շատերի մոտ էլ իմ հետ կապված է այդպես։ Շատերը դեք ասում, որ այ որ չկա, կարծես մի բան դատարկ լինել։ Դա այնքան հաճելի է, որ անծանոթ մարդիկ կարող են այդպես կապվել իրար հետ։ Պաչիկներ եմ ուղարկում մեկի բոլորի։ Վերջը գցեցի, բռնեցի ու սարքեցի աշխարհի ամենաօգտակար դիետիկ ուտելիքը։ Որոշեցի այսօր էլ էսպես ընտրեմ, որովհետև ծուլությունս հաղթեց ինձ, բայց եթե ստացվի գնամ զբոսնեմ մի քիչ, տեղը դուրս կգա, կծախսեմ, կերածես։ Արտաշես ուր ենք դուրս եկել մենք։ На улицу. Արտաշես էսօր շատ ստիլնի է, ու պլյուս ինքը մեզ ստիպել է մատանի դնել։ Սպասի, մի հատ նկարենք, Տիգրան մեծով մատանի է։ Տեսեք ինձ սիրուն է։ Да? Как у вас? Դա Пойдем. մեզ ուղեկցում է։ Բոթասներն նորա դեռ չի կամ լավ քայլի։ Դե մտնայից չընկնես, մենք գալիս ենք, փոքրիկ ճանապարհորդ։ Пойдем. Туда машина едет. Դա։ Если вы на нем пойдете, то они разъедутся. Հա։ Խանութից դուրս եկանք, Արտաշեսը իրա պայոկով, Խորեն էսա կասայից դուրս կգա, ես էլ Ой, մեջ կացավ, это гараж. գնանք մի քիչ նստենք, ընդեղ նստարան կա, Ты в гараже. ինչ գարաժ, կանգնի, Ой. մեքենայի անցնի,